Հնազանդությունը երեխու կոմից սնողի հանդեպ միայն միջև այն օրը, որ այդ երեխան հլը քո տան տակա, քո հոր իշխանության մեջ է։ Այն օրվանից, որ քո երեխան տղեն, եթե ինքն արդեն դառնում քահանա ամուսնանալով, կամ կինը, եթե հոր իշխանությունից փոխվում է իր տղամարդու իշխանության տակ մտնելով, այդ օրվանից հնազանդությունը ավարտվում արդեն։ Բայց հարգանքը միջև կյանքի վերջ մնում է, պատվելը միջև կյանքի վերջ մտնում է։ Նույնն էլ հիմա ծնողներին է դառնում Աստված, ասում է սիրելի հայրեր, իհարկե ստեղ արդեն մայրին էլ նկատի ունի, ասում է մեկ բարկացնի ձեր որդկանց։ Տրոր ջան, չեմ կարող ասեմ, որ ծնողները միշտ ճիշտ են, դա շի։ Հա, մեծամասնությունը ճիշտ է, հալելույա, բայց չեմ կարող ասեմ, որ միշտ տենց է։ Ելնում է շատ ժամանակ, որ այո, կարող է ծնողներ իր պարվածքով իր երեխային արդեն ասնի, դրա համար Աստված քաջալելում է, հորդորում է, որ հայրեր, իհարկե մայրերն էլ են սրա մեջ մտնում, մեկն է արդեն ասնի ձեր երեխեքին։ Դոր կոմունիստական ռեժիմի ժամանակվա բաները չի անցում հիմիկվա բանով, սենց ասած կարամ ասեմ, ես չեմ ասում է խստության մասին, ես կողմ եմ, որ ծնողները պետք է խիստ լինեն իրանց երեխաների հանդեպ, որ այդ երեխաները մեծանալով այս հասարակության մեջ պիտանի մարդիկ դառնան։ Բայց այնպես չի, որ ոնց որ ձեր հանդեպ են վարվել, որպես փոքր ժամանակ, որպես հիմիկվա ծնողներ, որ ձեր փոքր վախտի դիտենց ձեր հետ վարվել են, չի նշանակում, որ դուք ինքս ինքան դուք հետ ես պիտի վարվեք ձեր երեխեքի հետ։ Գիտեմ դժվար է, բայց ես ուղղակի ստեմ, որ ձեզ ասեմ Աստծո խոսքը ոնց ասում, ասում եմ մեկ բան կա։